Հունիսի 14-ին կրակոցներ էին հնչել Լոռու մարզում ժամը 1:30-ի սահմաններում Վանաձոր Սպիտակ ավտոճանապարհին գտնվող Ռոսի ակումբի մոտ, որը ներկայումս գործում է որպես սննդի կետ, կրակոցներ էին հնչել։ Ըստ մամուլի հրապարակումների Վանաձորի բնակիչ 43-ամյա Արտյոմ Ակուլյանի և Երևանի բնակիչ 27-ամյա Միրան Սիմոնյանի միջև վիճաբանություն էր եղել, որի ընթացքում Արտյոմ Ակուլյանը հարվածել էր Միրան Սիմոնյանին, այնուհետև իր մոտ եղած Վալտեր տիպի 12 մմ տրամաչափ մեկ փողանի, որ սոդական հրացանով կրակել էր Միրան Սիմոնյանի դեմքին, ինչի հետևանքով վերջինիս պատճառվել էր մարմնական վնասված և նրան տեղափոխել էին Վանաձոր բժշկական կենտրոն։ Մինչ բժիշկները վիրավորին օգնություն էին ցուցաբերում, Լոռու մարզի ոստիկանների կողմից անցկացված բացատրական աշխատանքների արդյունքում Արտյոմ Ակուլյանը ներկայացել էր տարածքային ոստիկանություն, ինչպես նաև ներկայացել էր հանցագործության գործիք հրացանը։ Սակայն դեպքից հետո ուշագրավ հանգամանքներում անհետանում են վերոնշյալ դեպքի տեսաձայնագրությունները, ավելին Միրան Սիմոնյանի պաշտպան Լուսնե Մարտիրոսյանը կասկածներ ունի, որ իրավապահները ամեն ինչ անում են, որպեսզի Միրան Սիմոնյանին կրակած անձին Արտյոմ Ակուլյանին ջրից չոր դուրս բերեն, ասել է, թե պատասխանատվության չկանչեն։ Ինչ է կատարվում քրեական գործով, մանրամասները տեսանյութում։ Այս քրեական գործով դեպքը տեղի ունեցել 2020 թվականի հունիսի 13-ի լույս 14-ի գիշերը Վանաձոր քաղաքում գտնվող Ռոսիանի բար գիշերային ակումբում։ Ես գործով ներկայացնում եմ տուժող Միրան Սիմոնյանի շահերը։ Միրան Սիմոնյանը նշված օրը ընկերոջ հետ հաճախել է վերահիշյալ ակումբ ժամանակ անցկացնելու համար։ Ակումբում գտնվելու ընթացքում վիճաբանություն է առաջացել ակումբի տնօրենի որդու, սույն գործով արդեն մեղադրյալ Արտյոմ Ակուլյանի և Միրան Սիմոնյանի միջև, որից հետո Միրան Սիմոնյանը որոշել է ընկերոջ հետ միասին, քանի որ չեն հասկացել իրարի վիճաբանությունը առաջացել, որոշել է հեռանալ ակումբից։ Դրսում Արտեմ Ակուլյանը իր մեքենայի բեռնախցիկից վերցրել է Վինչեստր տեսակի հրազենը և պահելով Միրան Սիմոնյանի ուղղությամբ կրակել է վերջինիս կենսական կարևոր օրգանի գլխի ուղղությամբ։ Դրանից հետո ստացված վնասվածքից Միրան Սիմոնյանը դեպնականապար կրակոցից հետո ընկնում է գետնին, փորձում է վեր կենալ նորից է ընկնում, ուրեմն դեպքի վայրից Միրան Սիմոնյանին հիվանդանոց փորձում է տեղափոխել ընկերը, ճանապարհին չի ստացվում մեքենան խափանվելով և այլն, մի ձև հասցնում են Վանաձոր բժշկական կենտրոն, որից հետո անձամբ նախարարի ցուցումով ուղղաթիռով Միրան Սիմոնյանին տեղափոխում են Էրեբունի բժշկական կենտրոն, որտեղ հնարավոր է լինում փրկել վերջինիս կյանքը։ Բերանի հակվածում է քրեական գործով, այո, ուրեմն դիմային ուղիղ հարված է, գրակել է հենց գլխի շրջանին դիմային ծնոտախառը։ Ուրեմն այս քրեական գործը ինչով է աչքի ընկնում իր առանձնահատկություններով, ես ամեն դեպքում այսպիսի բան շատ հազվադեպ կարող է հանդիպել կամ ընդհանրապես չհանդիպի։ Դեպքից հետո շուրջ 1 ամիս տեղեկություն ընդհանրապես չկար, թե լավ, ինչ է կատարվում, նյութերը նախապատրաստվում, գործ է հարուցվել, ուր է, ինչ ընթացքի մեջ օրը, 1 ամիս գուգարքի, ոստիկանության գուգարքի բաժնում նախապատրաստվել են նյութեր։ Դրանից հետո միայն հուլիսի 15-ին հարուցվել է քրեական գործ, էլի ոստիկանության բաժնում, քրեական օրենսգրքի 112 հոդվածի առաջին մասի հատկանիշներով, անտեսելով բոլոր այն փաստական տվյալները, որոնք արդեն իսկ կային և բավարար էին, որ այստեղ մենք գործ ունենք սպանության փորձի հետ։ Քննության ընթացքում արդեն Արտյոմ Ակուլյանի մեղադրանքը առաջադրվում 34-104 հոդվածի առաջին մասով, ամսի 30-ին Վարդիականացնող Մալինի միջնորդությանը ներկայացնում դատարան, որպես խափանմիջոց կալանավորում կիրառելու Ակուլյանի նկատմամբ, այո, Ակուլյանի նկատմամբ։ Եվ այստեղ էլ շատ զարմանալի մի հատ բան է տեղի ունենում, Լոռու մարզի ընդհանուր իրավասիան դատանի դատավոր Գզոգյանը, այն դեպքում, երբ որ գործում մենք ունենք փաստական տվյալներ, ուրեմն դեպքից անմիջապես հետո, Արտյոմ Ակուլյանը և բնականաբար հայրը, տնօրենն է, ուրեմն վերացնում են ակումբում առկա տեսագրությունները, որովհետև ակումբում ես ինքս եղել եմ դեպքի վայրում, ուսումնասիրել եմ և դրսի հատվածում և ներսում կան տեսախցիկներ, որոնցում արկատվյալները հենց դեպքից հետո վերացվել են։ Դրանից հետո Ակուլյանները որոշում են, վկաները բոլորը իրենց աշխատակիցներ են, ակումբի աշխատակիցներ են, ու վրա ինքը ունի
ազդեցություն։ Ձեր ցուցտվությամբ նաև մեր խմբագրությունը ինա ազանգել հենց այսպես ասած այո ակումբի աշխատակիցները եւ ասում էին, որ իրականում ամեն ինչ արել է երիտասարդը Միհրանը, ինքն է հրավրել, ինքն է այսպես իրեն հանգստացել, որ դուրս հրավ իրեն, ինքը չի արել եւ այլընտրանք չի մնացել, քանի որ ստանում այլ մարդիկ են եղել դրա համար, Ակուլյանը վերցրել է զենքը եւ կրակել է Միհրանի վրա։ Այսպեսի պատկեր էին։ Այո, ես ծանոթացել եմ այդ հերախոսա զանգի զրույցին եւ այսպես է եղել իրականում։ Ոչ, իհարկե այդպես չի եղել, սա այն բանի պատճառն է, որ Ակուլյանները այնքան վստահ են եղել, որ չկա տեսագրությունը, որ իրենք կարող են ստեղծել արեստական, ստեղծել ապացույցներ, հանգամանքներ մտցնեն գործի մեջ, տվյալներ մտցնեն գործի մեջ, օգտագործելով իրենց ենթակայության տակ գտնվող աշխատակիցներին, որոնք գործով վկաներ են, որ ուրեմն մի դեպքում գործում ուծում են տվյալներ, թե իբրև Ակուլյանը գործել է անհրաժեշտ պաշտպանության սահմաններում։ Դրանից հետո ուծում են գործի մեջ այդ հեռախոսազրույցի ժամանակ, կարծես թե այդ աշխատակիցներից մեկն է զրույցում ու ասում է, այ իրենք վիճաբանում էին, նա ընկած էր, վերում է ազգուշություն, ընկած տեղից պատահական մատը կպավ կրակից եւ այլն։ Այս ամենը պատճառն է նրան, որ Ակուլյանները արդեն վերացրել էին իրենց պատկերացմամբ, այսինքն իրենք վստահ էին, որ հնարավոր չի լինի վերականգնել տեսագրությունները եւ գործի իրական պատկերը պարզ չի դառնա։ Քրեական գործում կա այդ մասին, որ վերացրել են հարազատները։ Վերացրել են հարազատները, ես այդ տվյալը կոնկրետ, որ հիմնավորվել է, որ իրանք են, դրականաբար չկա, բայց այստեղ այլ անձի շահերից դա չէր բխում, կա տեսագրություն, որը չգիտես ինչու հանկարծ անհետանում է, իսկ այստեղ մեղավորությունը այն ոստիկանության եւ կարծում եմ նաեւ դատախազությանն է, որ մեկ ամիս այս դեպքով պատրաստում են նյութեր, այնինչ պետք է հենց ի սկզբանե հանձնել քրեական գործ եւ կատարվել անհրաժեշտ քնչական գործողություններ, որպեսզի մենք իրավիճակին չհայտնվենք։ Այսինքն ըստեյության լուրը մարզի իրավապահ մարմինները ամեն ինչ անում են Ակուլյանների շուտ իրավիճակը մաքրելու եւ Ակուլյանների որդին չհայտնվի կարողանալու։ Այս պատկերին, այո, ասեմ ավելին, եւ այստեղ Ակուլյանները այս առաջին դեպքը չի, Ակուլյանը արդեն մեկ անգամ նմանատիպ իրավիճակում հայտնվել է եւ ոնց հասկանում եմ, այլ այդ աշխատանքի շնորհիվ է, որ անձը մեղադրվելով դիտավորյալ սպանության կատարման մեջ հետագայում վերաբերակվել է մեղադրանքը անհրաժեշտ պաշտպանության։ Հաղորդում տվել եք այդ մասին Տիկին Մատուշյան։ Արդեն դատական ակտ կա։ Ահա։ Ակուլյանի վերաբերյալ գործում է։ Իսկ ձեր գործողությունների մասը, որ իրավապահները ուշեն եկել։ Դեռևս չենք տվել։ Դրա մասին ես բարձրաձայնել եմ եւ գլխավոր դատախազին եմ գրել մի քանի անգամ եւ քնչական կոմիտե եմ գրել։ Ուրեմն ես ուզում եմ անդրադառնալ նաեւ այս լորու մարզի ընդհանուր իրավասիան դատարանի, հա, գործողությունների եւ այդ դատական ակտի օրինականությանը, ես էլ հիմնավորվածության մասով չեմ ասում։ 5-7 օրը ստանալու միջնորդություն ծանր հանցագործության մեջ մեղադրվող անձի վերաբերյալ խափանմիջոցի հարցի քննարկման, երբ որ լավ, ստացակ միջնորդությունը նյութերում տեսնում եք, վկաները բոլորը աշխատակիցներն են, աշխատակիցներ, ովքեր գտնվում են կախվածության մեջ կոնկրետ մեղադրյալից։ Ավելին, այդ նույն հարցակրություններում, երբ որ հարց են ուղղում, ուրեմն Ակուլյանները այնքան էին ապահովված եւ իրենց զգում անպատժելի, որ իրենք ոչ թե մտածում էին կոնկրետ արդեն Միրա Սիմոնյանին հասցված վնասվածքի մասով, այլ իրենք մտածում էին իրենց ակումբը, ասեմ, որ այդ օրը չէր աշխատել, որովհետեւ այնտեղ խնդիր կար։ Այդպես աշխատել չաշխատելու օրինական է, թե օրինական չէ, որ վկաները բոլորը միանգամից ասում են, այդ օրը ակումբը չէր աշխատում, մենք ուղղակի այնտեղ ենք եւ հյուրասիրել ենք Միրան Սիմոնյանին, ինչ որ գարեջրով եւ այլն։ Նույն արարես հարցակնության ժամանակ վկան ընդունում է, որ այո, հարցակնությունից առաջ եւ այս ընթացքում հանդիպել է տնօրենին, որ տնօրենը իր ամբողջ կյանքում իր տնօրենին, այսինքն մարդը հաստատում է այն հանգամանքը, որ այո, ինքը գտնում է կապվածության մեջ, այո, իրենք քննարկել են, ինչ ցուցում պետք է տան։ Եվ այս պայմաններում դատարանը, երբ որ մենք ունենք նախկին դատվածություն, երբ որ մենք ունենք 135 հոդվածով սահմանված հիմքերի գոնե թե մի քանիսը խոչընդոտել դատավարության մասնակիցներին, վերացնել թագծներ նյութերի վրա, դատարանը միջնորդության քննարկում է, հետաձգում է մինչև 2-7 օրը։ Ես այսպիսի բան ճիշտ ասած իմ պրակտիկայում եթե չի հանդիպել, ես նման բան չեմ ունեցել, այլ նյութերին ծանոթանալու համար կարող ենք տրամադրել մի քանի ժամ, բայց ոչ թե մի քանի օր։ Դրանից հետո դատարանը մերժում է քննիչի միջնորդությունը եւ այս պայդրությամբ այստեղ օրենսդրական, կարծես թե, բացեր կա դժողի իրավունքների պաշտպանության հետ կապված, որովհետեւ
մենք պաստորեն իրավունք չունենք, սահմանը փակված է մեր այդ իրավունքը բողոքարկելու դատարանի որոշումը, խափանման միջոցի հետ կապված որոշումը դժոխ կողմը չի կարող բողոքարկել։ Գիտեմ, տեղյակ եմ, որ դատախազը վերաքննիչ բողոք է ներկայացրել, մենք փորձելու ենք հետամուտ դինել, հասկանալ, թե ինչ ընթացք է ունենալու, նաև դիմելու ենք վերաքննիչ դատարան, որպեսզի մեր լսելու իրավունքը գոնե թե ապահովի, որովհետև այստեղ կյանքի իրավունքն է անձի, եւ ես գտնում եմ, որ այստեղ Ակուլյանին թողնելով ազատության մեջ այս փուլում վերջինս միանշանակ ազդելու եւ ազդեցություն ունի արդեն իսկ իրական գործի քննության վրա։ Պատկերը այսպիսին է, ուրեմն մենք ունենք երիտասարդ տղա, որը որ անջնջելի սպիով դեպքից հետո անջնջելի սպի է մնացել դեմքի վրա, կյանքը հնարավոր է եղել ուղղակի հրաշքով փրկել, եւ մենք ունենք անձ, ով որևիցե մի բա, այսինքն քննության ընթացքում անգամ չի զղջում, անգամ չի հետաքրքրվել, թե այդ տղան լավ ինչ եղավ իր հետ, անգամ շտապօգնություն չեն հրավիրել, երբ որ տեսել են ինչա հավաքված մարդիկ են եղել, հայրն է եղել, անգամ շտապօգնություն չեն կանչել, շտապօգնություն ուրեմն ճանապարհից անցորդներից մեկի կանչով, երբ որ Միրա Սիմոնյանը օգնություն է կանչել, պատկերացնեք դեմքը ամբողջությամբ ծնոտախառ են, չկա այդ տղայի հարվածից տարելը գրակոցից, անցորդներից ճանապարհի պատահական մեկ կանչել շտապօգնություն, ճանապարհի տեսի շտապօգնությունը արդեն տեղափոխել հիվանդանոցում։ Իսկ արդյոք գործը տեղափոխվի Երևանի իրավապանների դաշտ, արդյոք սա օբյեկտիվ քննության հիմք կդառնա ձեզ համար, հաշվի առնելով օնյուկցիոն լորիում իրավապանները կաշկանդված են ակումբի տնօրենի հայրիկի գործոնով, հաշվի առնելով նաև նախկին ակտ կա, որը ստեղծան մենք այդ մասով ամեն ինչ փակել ենք մտածում, այ այդ մասը ելենք մտածում եւ պատրաստում եմ ես դիմել նաեւ քննչական կոմիտեի նախագահին, որովհետեւ արդեն իսկ ազդեցությունը առկա է եւ երևում է գործի նյութերից, երևում է այդ ազդեցությունը, ես ելեմ ասում եմ այդ մեկ ամիս ժամանակը, որը տրվել է Ակուլյաններին, որպեսզի մենք գործում ունենանք այս պիտի համաձայնեցված ցուցմունքներ, ինչքան էլ որ դրանք հակասական են, ինչքան էլ որ այդ նույն մատուցող ունիները չեն կողմնորոշվում, պետք է տանեն առաջեշտ պաշտպանություն, թե անզգուշություն, բայց մի բանը փաստ է, որ սա համաձայնեցված է, որ այստեղ գնում է իր օգուտ Ակուլյանների գործի իրական հանգամանքները խեղաթյուրել։